Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Դիմավորեք մեր առաջին հյուրը Արմենուհի Գրիգորյանն է։ Բարև ձեզ, տիկին Արմենուհի կամ տիկին Այդա, ինչպես ձեզ ավելի մտերմիկ մարդիկ են ասում։ Շրջապատում Այդա։ Ես ամուսնացել եմ 18 տարեկանում։ Ո՞վ էր Սամվելը, ինչու հայտնվեց ձեր կյանքում այդ տղամարդը։ Սամվելը եղել է իմ առաջին ճակատագիրը։ Իհարկե, դաժան ճակատագիրը։ Սամվելը հայտնվեց իմ կյանքում, ես 10-րդ դասարանս ավարտելուց հետո։ Եկան ուզեցին եւ հենց համաձայնվեց, տվեց։ Ամուսնացրեց Սամվելի հետ։ Հավանում եք բայց Սամվելին։ Չէ, սկզբից ես ընդհանրապես չեմ հավանել իրան, չեմ էլ սիրել։ Բայց ո՞նց էի առանց հավանելու։ Հորս խոսքի չելնելով։ Հա։ Դե մեր գյուղն է փոքր գյուղ էր, հորս խոսքի չելնելով, պատվը գեննովը չտալով համաձայնվեցի։ Բայց ինչ պիտի լիներ, որ ասենք ասեիք, չէ, ես չեմ ուզում այս տղամարդուն։ Դե այն ժամանակվ էլ կս չէր հասնում, որ ես այդ բարերը հորս մոտ ամջնում եի, էլի ավելի ճիշտ։ Ամջնալով հերս տվա։ Լավ, հիմա էական չի հանգամանքները, հասակ պատիվներ, ցանկություններ, հոր տված խոստում էր, հասակ Սամվելենց տուն։ Հա, իրեք այլևս Սամվելի կինն եք։ Հա։ Ինչ տեսակ էիք որպես կին, ինչ տեսակ էր որպես նա ամուսին։ Իմ կիսուրն էր ղեկավարում իմ ամուսնուն, որ կներ եք, էլի հազար անգամ ներողություն եմ խնդրում։ Այսօր համաձայնես, ես համաձայնեմ, թույլ կուտամ, քնի կնոջը, ծոցը կքներ, չէ՞, մի քնի։ Հա, դե դեղից աշտել։ Առաջին անգամ չենք մենք լսում նման պատմություն, երբ որ սկեսուր մայրիկներն են առհասարակ տղաներին կառավարում, հա։ Վաղը մյուս օրը կարելի է, այն մյուս օրը չի կարելի։ Դե ես չի պատկերացնում, որ իմ կեսուրը պիտի այդ խորհուրդը տար իր տղին։ Հա, դե արդեն մեր ապրելու ամիսները ամիսներն անցնելով ես ճոգում եի, հասկանում եի։ Դուք Սամվելի հետ որպես երրորդ անձի բացակայությամբ, այսինքն ձեր սկեսուրի բացակայությամբ, երբևէ շփվել եք, առել եք։ Ի վերջո կարողացաք ունենալ այդ զրույցը, որ հասկանայիք հրաշալի անձնավորություններ, թե այն ու ամենայնի վայ աման։ Ունեցել եմ, ունեցել եմ, բայց հենց այդ քո վայ ամանն է եղել, իր խանդը իրան շատ է կուրացրել։ Դեպի ում հանդեպ էր խանդում։ Ին հանդեպ, եթե ես 5 րոպեով տնից դուրս գայ, ես անպայման հետ դառնալ 6-րդ րոպեն պիտի ծեծ ուտեի։ Օր ինչի ուշացար դու 5 րոպեով էիր դուրս եկե տնից։ Առանց պատճառը հարցնելու։ Այսինքն ժամ էր ձեր վրա։ Հա, ես չգիտեի որ ինքը ժամ էր դրել, բայց արդեն հասկանում էի։ Չէ, դե մի անգամ կծեցեն, երկու անգամ կծեցեն, երրորդ անգամ որ մտածեք կհասկանաք, որ մի րոպե ուշանալու պատճառով են ձեզ ծեցում, թե չէ։ Երամոդը կար այդ խանդի, ինքը աշխատում էր մեր մոտը մանտաշկյում թշնանոց կար, այդեղ 5 ամբողջ օր թշնանոցի ներսում չի եղել, դրսում եղել է պատի տակ կանգնած, որ տեսնի ես գնացի ջրի, գնացի գոմը, ուր գնացի, ու զանգում էր այնտեղ։ Բայց ինչի՞ց էր խանդում, ու՞մ էր խանդում։ Ինչի՞ց էր խանդում։ Այդ այդեղից սկսվեց լե մեր վեճերը։ Այլ տղամարդիկ եղել են ձեր կյանքում։ Չէ, ընդհանրապես չեն եղել։ Չեք զրուցել այդ մասին, օրինակ, չգիտեմ, Սամվել ջան, ես ինչ եմ արել, ինչ ես խոսում։ Չէ, իրանք այդ արդը չեն տվել, որ ես իմ ամուսնու հետ առանձին մնամ, կամ իմ ամուսինն իմ հետ առանձին եղնի։ Գիշեր իրար կողք պարկած, չէ՞։ Ժամը ինքը թույլ չի տվել, որ ես իր հետ այդ հարցերով խոսամ։ Մենք ապրում էինք պատվալային շենքում, երկար շենք էր, վարակույրով կիսած, այս կողմը կիսուրսու կեսրայս էին, այն կողմն է մենք էինք։ Այդ հղիությունը ես այդ էլ կարամ պատմում, ես հաջողացրել եմ իմ հորտունը գնալով իրա հետ, մնալով կամ իրա քրոջ տունը, իրանց տունը նման բան չի եղել։ Այսինքն եթե հյուր չգնայիք, երեխա չէիք ունենալու։ Չէ։ Աստված ջան։ Հա, ու 1994 թվին ծնվել է իմ աղջիկը։ Ռուզանը։ Ռուզանը։ Հա։ Այն մինչև 2 ամս եկան, իրանք մի կերպ սպայել են իմ երեխին։ Այդ խոնավ, անձրևոտ, թաց տան մեջը։ Ու միշտ իմ երեխի շորերը իմ մաման է տարել, վածրե, իդ բերել, որովհետև իրանք չէին առնում, ասենք, այդ փոշին, պարագաները լվացքի չունեին, չէին առնում, չէ, թող հերնումերը դեն են։ Ինչ կարգավիճակով էիք զգում այդ ցուրտ խոնավ։ Գերի։ Գերի։
Հա, գերում կարկա վիճակով, բայց ես իմ դառնությունները ցավերը ոչ մեկին չեմ արտահայտել։ Չեմ պատմել, թեկուզ իմ ծնողներին, թե իմ հերնումերը մեղք են, իրանք էլ են տանջված եղել, թող չիմանան։ Օրերից մի օր, բայց հենց հայրն ու մայրն են գալիս տեսնան։ Օրերից մի օր իմ քերին է գենզի տեսը։ Օրինակ հերվից տեսել է, իրանք իրավունք չունեին գային մեր տունը։ Իրանք ինձից ինձի իմ հոշտնից էլ էին կտրե։ Իմ քերին գալով մեր հարևանի տունը տեսել որ էդի ես եմ հերվից ու ես այդքանտ իրանց իմ քերուն կարողացա հասկացնել որ գնա մորս սա իմ վիճակը շատ վատ է գանձի տեսնի դուք նույնիսկ հնարավորություն չունեիք մայրիկին ուղարկելու այդ ինֆորմացիա չէ չունեի հա այսինքն դուք իրավունք չունեիք շփվելու չէ չունեինք իրավունք այսինքն ձեր ծնողներին էլ էր խանդում ձեր ամուսինը չէր խանդում չէր թողնում մեր տուն ներտային գային ինչի մի կա պետք է չունենաս որ պետք է ապրենք մենք մեզի պետք է ապրենք հա էլի ձեզի ապրեիք բայց ինչի չդեմ չէ չէ հարցրել չէ չէ չեն թողել որ հարցնեի կծեցվեի Կծեցեին։ Այսինքն ցանկացած հարցի պատասխանը ապտակն էր ձեզ։ Իսկ ենթադրություններ ունեք որոշակի, որ այդ ընթացքում ձեզ մոտ կարող էին ծնվել։ Ենթադրություն։ Օրինակ ձեր պատմածից ես արդեն մի շարք ենթադրություններ ունեմ։ Տղամարդու էս տեսակներ, պորտալարը չկտրված տղամարդեր եւ մի շարք ենթադրություններ։ Չեմ ունեցել ենթադրություններ, որտեղ նախ էսպիսի մի բան կա, որ ասեց, որ գյուղից է, ես հրաշալի գիտեմ այդ տարածքը։ Մենթալիտետի խնդիր կա։ մենտալիտետի խնդիր դա արտիկի շրջանի մոնտաժ գյուղն է, չէ՞։ Մեծ մոնտաժ։ Ահա, մեծ մոնտաժ։ Դերևս այդտեղ պահպանված են նահապետական շատ սովորություններ, ես չեմ կարծում խանդ դնե։ Ավելի շատ տղամարդու ինքնահաստատվելու խնդիրն է այստեղ, որ կնոջ նկատմամբ իշխողի դիրք ունենա։ Այսինքն նահապետական հասարակակարգում տղամարդը կանում էր կնոջը ծեծելով։ Սիրելի հրաչ, միակ դեպքը չի այդ տարածաշրջանում դա, միակ դեպքը չի։ Եմ ինչի՞ են տարածաշրջանը անվանում։ Ես իսկապես կարող եմ ասել, դա ինչ-որ մենթալիտետ է դարձել այդտեղ։ Կինը ընդամենը տանու ապրանք է։ Կինը, եթե մտավ այդ տուն, ես հրաշալի հասկանում եմ այդային, որ հայրը օր խոսքն է։ Դեռ մինչև այսօր, ցավոք սրտի, մինչև այսօր Շիրակի մարզում շատ են այդ դեպքերը։ Հայրը որոշեց, աղջիկը պիտի ամուսնանա։ Սկեսուրը ասեց այս, կեսրանն ասեց այս, պիտի բան լինի։ Այսինքն նույնը հայրը աղջկա նկատմամբ է։ Տղամարդու այդ մոդելը նույնիսկ սեփական երեխային չի խնայում։ Մենթալիտետ ասվածը ենթադրում է նաև այն, արդյոք թե ինչ խոսակցություններ եղան, երբ որ ձեզ տարան հայրական տուն, ուղղակիորեն ասին, այստեղ խոնավ է երեխան իրեն առողջական խնդիրներ կարող է ունենալ, եւ այլն ուղարկեցին հայրական տուն ձեզ, ճիշտ է։ Ուղարկեցին հայրական իմ ամուսինը, նախկին ամուսինը, կանչեց իմ մորը, թե Զոնկատ ջան, ես ձեզ շատ եմ հարգում, սիրում, բան չկա, տեսնում ես մեր պայմանները, տար մի առժամանակ ցեր տունը թող երեխեն չհի վտնա տեսնենք մինչև տեսնենք ինչ կստացվի Սամվելը տարա ու Սամվելի մայրիկը կսկսեց իր նախաձեռնությունները շարունակեց ձեզ անբարոյական անվանելով Հա անբարոյական դե նման գյուղական այդ վիրավորանքները Այսինքն եթե հարցը մեր տանը չի տանից դուրս ենք անել ուրեմն բարոյական խնդիրներ ունի 11 տարի այս կինն ապրեց սեփական հոր ընտանիքում դարձ գնալով դրանից հետո հանդիպեց նրան երկրորդ տղամարդը ով կարծես թե ոչ սրտին էր դարման ոչ էլ առողջությանը փոքրիկ դաթարից հետո վերադառնում ենք Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգտություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել։ Մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։
Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, Նամուսը երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Մենք վերադառնում ենք եւ ձեզ հիշեցնում ենք Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք դժվար կացության մեջ են եւ հենց մեր օգնության կարիք ունեն։ Կարող եք օգտագործել դրամական անվանական փոխանցումներ անելու համար այն միջոցները, որոնք տեսնում եք ձեր էկրանների վրա, հենց անմիջապես հիմա ու ներքևում։ Վերադառնանք եւ 11 տարի, որը անվերադարձ դարձից հետո հայրական ընտանիք դուք անցկացրեցիք այնտեղ երեխայի Ռուզանի հետ։ 11 տարի անց կյանքի հերթական շրջադարձ, որը ձեզ է բերում հերթական տղամարդուն։ Սա կարծես բարեկամներից մեկի բարի կամքի դրսևորումն էր, հա։ Հա, իմ մամայիս քերու տղեն էր, իմ ամուսնու էլ հորողբոշ տղեն է։ Երկրորդ ապագա դրսևորումն է, հա։ Հա։ Դե իրանք իմ ամուսինը, այս հիմիկվա ամուսինս, որը ունեց, ես իր երրորդ կինն եմ։ Առաջիկինը ունեցել է երկու երեխա, Գևորգին ու Մնացիկին, ու ինքը նորից ծննդաբերության ժամանակ մահացել է։ Իր հետ մեկտեղ մահացել է, իր 7-ի օրը մահացել է իր երեխեն, էլի տղա երեխա։ Ու իմ ամուսինը մինչև իր կնոջ 40-ը ամուսնացել է նորից, էլի մեր շրջանի Գեղանիստ գյուղից է ուզել այդ կնոջը։ Ապրել է իր հետ, այդ կնոջ հետ ապրել է 5 տարի։ Այդ 5 տարին այդ կան դաժանություն ես չեմ տեսել, ինչքան որ այդ կինն է տեսել։ Իրանք ոչ մի բան չեն ունեցել, տանջվելով, տանջանքներով այդ կինը ստեղծել է, ապրել են։ Համոյի իմ ամուսնու, այսինքն արտերկրից գնալու ընտասկում։ Համոն նկատի ունեք կտանքների ենթարկել իր երկրորդ կնոջը, որի անունը Թինա է եղել։ Հա, որի անունը Թինա է եղել։ Ինչի՞, իրեն ինչի՞ է տանջել։ Դե, ես արդեն չեմ կրասել իր գեղի ասեք կոսանքները, բայց այն կարա մենակ պատմեմ, որ ինքը այդեղ ով մտնի հարս կամ պետք է հոգեկան եղնի կամ անբարոյական։ Դուք էլ համալրեցիք այդ շարքը։ Պտպես դուս եկավ։ Հիմա հոգեկանների թե անբարոյականների շարքը։ Չէ, հոգեկանի չհասա։ Այդա չգիտեի ու ինչ ընտանիք ես գնում։ Գիտենալը որն էր իմ քերիներ բերողը։ Մենք իրան հարգում էինք շատ։ Իմ մեծ քերուն հարգում էինք։ Ինքն էլ այն մարդներ որ իր խոսքից մենք դուս չենք կրնակա։ Էլի նամուսի գերեր տալով դե ես էլ ուզում եի կյանքը շարունակեի։ Նոր 33 տարեկան էի։ Էգան ուզեցին, Վանիկը բացադրեց, որ ինքը երկու հատ երեխա ունի։ Մեծ տղեն արդեն բանակ է, 5-6 ամսեվա ծառայող է Երևանում, Սովետաշեն։ Փոքրը 7-րդ, թե այդ դասարանն էր մեր 8-րդ։ Իմ ամուսինը թե ես կպայեմ քո աղջկան, կտանիմ իմ հետ։ Իմ ծնողները թե չէ, ես աղջիկ երեխա չեմ տա, երկու հատ տղա կա քո տունդ։ Իմ երեխեն իմ մասին է խոսքը, անբախտ է եղել, թողես տա ապրի բախտավոր։ Ես երեխա չեմ տա, խոսքու խորատայանի ձեր մեջը։ Այս դեպքում ձեր ընտանիքում, եթե նախորդ առաջինում սկեսուր մայրիկներ, տիկին Նադյան, հիմա էլ ընդհանուր լեզու պիտի գտնեիք տեկուր կնոջ հետ։ Հա։ Տիկին Գոհարի։ Հա։ Ընձի որ տարան իրանց տունը շատ արդեն մարդիկ այն սեղանը դրել էին, ամեն ինչը ճող, տեղը տեղին էր։ Այդ ընտասկում մեր բարեկամներից մեկը թե Գոհար ելի բաներա, մեբելը բաց ցույց տուր, թե որտեղ ինչ կա դրած այդային։ Իմ ամուսնուն էլ սա թե ի՞նչ բան է, թող ցույց չտա։ Ինքը գելնի կեն է, ինչի՞ պիտի գոհարը ցույց տա։ Էսի խռովով թողավ գնաց։ Որ ինքը ինձ իմ ամուսին թույլ չտվա, որ ինքը ցույց տա, թե որ շորը ուրտեղ է, որը որից հետո է տան մեջը։
Ինչ մի մեծ բան։ Թողին գնացին, բայց իրանք ամեն երկու նոր ծեմ, ասենք շաբաթը երկու անգամ մեջ տունն էին։ Ես իրանց լավ հարգեի, պատվեի, արդեն ընդելացել է երեխի հետ, այն երեխեն բանակի ցանգում էր, մեծ սիրով մամա բառը օգտագործում էր, փոքրը նույնը, ու համուն իմ ամուսինը մեծ սիրով ընդունում էր իմ աղջկան։ Դե արդեն ինքը գնաց խոպան, մեկ ամիս անցավ, ինձ թողավ գնաց խոպան երեխի հետ։ Ես այդ երեխի բանակի հարցերով էլ զբաղվեի, պերետաճին էլ խրկեի։ Իսկ Ռուզանը։ Ռուզանը մնաց իր հոր տունը, չբերեցինք։ Հապա չեք զբաղվում ձեր աղջկան։ Չէ, ես այդ իրավունքը էլ նոր էի գնացել, չունեի։ Պարզվեց, որ մեր մարզերից մեկում եւ երեխաների եւ կնոջ իրավունքները այն ազիճանն են ոտնահարված, որ պաստորեն մայրի իրավունք չունի երեխայի հետ շփվելու։ Բայց Տիկին Ծատուրյան, ձեզ շատ սիրում եմ, գիտեք, հարգում եմ։ Դուք չեք կարծում, որ այս ամեն ինչը Այդայի մեջ է։ Որովհետեւ Այդա ջան, հարազատս, դուք ինչ ասում եք, ենթարկվեցի։ Դուք ենթարկվեցիք ձեր հայրիկին, ենթարկվեցիք քերուն, ենթարկվեցիք ձեր ամուսնուն երեխային չպահելու։ Ձեր մեջ պիտի փնտրեք էլի այդ, որովհետև եթե ինչ աներ, օրինակ ասեմ ինչ աներ, եթե ինքը գնում է այն քայլին, եթե ինքը գնում է այն քայլին, որ երկրորդ անգամ պետք է ամուսնանա, մի անգամ էլ թող ինքը պայման դնի, որ իմ երեխան իմ հետ պետք է լինի։ Չէ, ինձ համար զարմանալի է, որ դուք գնում եք 11 տարի նվիրել եք ձեր կյանքը, ես համոզվում եմ։ Միայն այդ երեխային ու ոչ միայն դուք, այլ նաև ձեր ծնողները, ովքեր մեծ ամասամբ զբաղվում էին նրա դաստիարակությամբ։ Այ այդ ինչքան պիտի լինի տղամարդ ունենալու կարիքը, մեծ, որ վեր կանակ, ոտներդ վերցնեք, երեխային թողնեք։ Հայդա վասեք հերթական տղամարդ չի, ստատուս։ Ես որ արդեն այդպես հարց էի։ Իմ իրանց հարազատները մեծ սիրով գային, տային, առաջինը իմ երեխից հարց ու փորձ ունեին։ Ամենա առաջինը իմ տղեն Գևորգը, որին ես առ այսօր ինձ շատ է վիրավոր է, իրանց ընտանիքից է շատ գոհեմ, առ այսօր ես իրանից էլ եմ գոհ, դա իրան խելքը չէ։ Իմ Գևորգը բանակից վերադառնալ, նախքան բանակից գալը, ես իրան պահել էի մադախ ղոչ, այդ ղոչը հունվարի 3-ին իմ տեկոր տղեն իր ընտանիքով եկավ մեջ տունը, իմ ամուսինն է նոր էր եկել խոպանից, դե ամեն ինչ լավ, իրանք սրտաբաց մարդիկ են, մեր տունը նոր տարին նշեցին, գնացին ճամպին, փոքր մանտաժ, ինչ որ ավտոն թռել էր ծորը, ու պտի իրանք մադաղ են էին, այդ մադաղը ետ տարա, ինքը գնաց տուն զանգեց, հոպար, ընձի մի ադմ գարտուր, ես մադաղ են եմ, հոպարը թե ես գար, եպեն պայոր քեզի գարտամ, Այդային դիմի, էսի գելեգասի կբան, Արման ջան, սի մենք կարչունինք, ես մի հատն է, Գևորի մադաղն է, ես որ տամ իմ հաջողություն է քեզ ինձ, ինչ կսեն, դե դերեխու անընով է, իմ ամուսինն է խմազեր, ուներ էդ ծերը, սավ տուր, ես էդ թելը տվի, ես մարդը կաբես տարավ, էդիկ տանելուց հետո, իրանք ընձի չեն հրավիրեն մադաղ, իմ ամուսուն մենակ առաջ արգեցին, որ առավոտ կուկաս մադաղ։ Ավելի լուրջ ընթարում հենց այդ մատաղի պատճառով է։ Կիսաբաց լուսամուտները իհարկե զրուցեց Հմայակի հետ, ինչ է ասում պարոն Հմայակը, նաևս սկսեց խոսել հենց մատաղից, բայց պատասխանը մենք կլսենք միայն փոքրիկ դադարից հետո, հեռու չգնաք։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։
Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Եվ այսպես վերադառնալով միանգամից լսենք Հմայա Ղամբարյանին։ Ահա սա մատաղի պատմությունը, ինչպես դա ձեր տղամարդներ երկրորդ հիշում, այո պարոն Մութաթյան։ Նախ այդա շնորհակալություն մի արտահայտության համար, որ արեցիք իմ տղան, իսկապես շնորհակալություն, նշանակում է դուք այդ մարդու երեխաներին ընդունել եք որպես ձերը, որպես հարազատ։ Սա միշտ չէ, որ ասում են, դրա համար ձեզնից շնորհակալություն։ Երկրորդ հանգամանքը, նու չգիտեմ ինչ ասեց, մատաղը իրար չենք հասկացել և այլն և այլն։ Արդեն իսկ ձեր ամուսնու հետ խոսքը, որ մենք իրար չենք հասկացել և բաժանվել ենք։ Դուք բաժանում եք այդ կարծիքը ձեր ամուսնու, որ ոչ թե մատաղ, ոչ թե ինչ-որ պատահական բաներ, այլ դուք իրար չեք հասկացել։ Այդ չենք չհասկանալու խնդիրը ծագեց այդ ժամանակ, թե ի սկզբանե դուք իրար չէիք հասկանում։ Դուք ասում էիք ինքը շատ լավն է, այ ես դա էլ մի քիչ չհասկացա։ Այդ ոնց է, այն կանանց հետ լավ չէր, ձեզ հետ լավ է, որտեղ է ճշմարտությունը, եթե դժվար չի միա։ Չէ, իմ հանդեպ շատ լավ է եղել։ Իրոք ինքնս երեխի պես նայել է, երեխի պես ասենք, ինչ ուզել եմ առել է, երել է։ Երեխայի պես պետք է չնայեր, կնոջ պես պետք է վերաբերվեր։ Չէ, իր ամոդ է դիկին բարը այդ հասկացությունը։ Լավ, մենք եկեք պատմությունը այնուամենայնիվ ամբողջովին հասկանանք։ Դուք ասում եք ձեր տղան, ձեր տղաները եւ այլն եւ այլն։ Դրանց մեկին դուք որոշում եք ամուսնացնել, ժամանակը գալիս է, ամուսնացնում եք, կրկին Գոհար անունով հարս եք ընտրում, ինչպես Տեկոր կինը։ Գնացինք առաջի անգամ Գևորգին ուզելու, լրիվ ում դուրը բացել ենք խորտ մայր բառը, իմանալով, իրանք հրաժարվել են աղջիկ տալուց, իրանք հրաժարվել են այդ խորտ բառը, իմանալով։ Դե ես որպես խորտ մայր ունեցել եմ իրա լավ ոսկեղենը, առել ենք, լավ նպատակները ունեցել ենք այդ երեխի հանդեպ։ Այդ երեխին մեծ սիրով, ինքը շատ մեծ կարծիքների տեր էր, իմ տղեն շատ մեծ կարծիքների տեր էր, ժամանակի ընթացքում ինքը սիրել է իր մտքով իմ աղջկան։ Ու դեղից արդեն ծագել է հանգամանքները, իմ ամուսինը դեմ է եղել, այդ պատճառով ինձ ծեծել է իմ ամուսինը, շատ անգամներ վիրավորել է, հետո լսում է, թող ինքը հմի էլ կանիս է, ես սուտեմ, ծեծել է ինձ, վիրավորել է, բայց ես ոչ մեկին չեմ արտահայտվել, վերջի անգամ արդեն դանակնոսկրին հասցրավ, ես իմ երեխին վիրավորեցի, որ քու պատճառով ես ձեզ շատ եմ գերել։ Այ թարգը տուր, Գևորի Խայսատը վադն է, ինքը լավ տղա չէ, հեռու մնա։ Լավ, եկեք հասկանանք, որ ամուսնացա Գոհարին բերեցիք, բնականաբար ընտանիքի շարունակությունը պիտի լինի։ Հիմա որ դուրը ծեծում էիք, չէին տալիս, բայց մի դուր ծեծեցիք, տվեցին այդ աղջկան ձեզ։ Բերեցիք ինչպես հարս սկեսուր, որպես սկեսուր։ Որպես հարս սկեսուր, ես շատ լավ եմ եղել իրան։ Այն բանը, որը ինքը բդեներ, ես եմ երել, գործը։ Ես իրան ընդունել եմ, իմ երեխին չէ մտքան պահել, բայց իրան եմ պահել լավ։ Հարսն ինչպես իրեն դրսևորեց ձեզ հետ։ Հարսն էլ նույն ձևով, իրա հերաստունը մամա բառը կօգտագործեր, մեր տունը չէր օգտագործում, ես ընդունում եմ, ինչի՞ պիտի ինձ սեր, ինքս էր դա ճմլիկ մամա։ Ինչ թե մնում է իմ տղին, ես ճամպել եմ խոպան, գնացել է, մարդը փետրվարին նշանել եմ, մարդը ապրելին գնացել է խոպան, ընդեղից ինքը դարձել գնացել, զանգեմ արտուն ասել, որ ես հղի էի, գնացի հորս տունը վիժեցի, ես մեղավոր էի, բայց նման բան գոյություն չունեցա, ես միշտ հարցրել եմ իրան, հարցրել եմ, Գոհարիկ ջան, հղի ես, ես էլ էի ուրախանում, որ ասենք, ջահել կեսուր էի, մտածում էի, երեխա պիտի լողծնեի, երեխա պիտի պահեմ,
Այդ ուրախությունը ես ինձ մեջ զգացել եմ, բայց ինքս չէի զանգում, գոհար տոտային էր բացատրում, որ հղի է, վիժել է։ Հա հիմա ձեր գոհար տոտան է։ Մի վարկյան, դուք սխալ չեք, բայց բոլորը ձեր կողքը սխալ էին անում։ Ձեր հանդեպ։ Հա, ինձ սխալ էին հանում։ Ինչի՞ սխալ հանում։ Ինչի՞ էր։ Ինձ հետ գաղտնիք չէին կիսում իրանք։ Դուրսն էին կիսում, իրա մոր հետ է գաղտնիքը կիսվել, ռոպեն մեկ հեռախոսն անգջին։ Իմ գոտեք երկա հետ է կիս է գաղտնիքը։ Այդիկին այդա, լսեք թե ինչ է Հմայակն ասում նրա հարսի հղիության վերաբերյալ։ Իդեպ հարսի հղիությունը, ես մի ամիս, երկու ամիս դուրս եմ եկել, զանգել է հենց էդ հայտան Անահիտը, զանգել է այս կտրուս է անուր հարսըտ հղի է, հետո անցել է մի վարդ էս հարսին, ինքը հանե ճապել է հոստումոշ, գնակու հորդտունը սարի հարսերը դարձ կերտան դու խիչ ես, ընչի չես եստա։ Հետոս հարսը գնացել է հերաստուն եգելով, իրագրխին բաներով հետ հղությունը անցել է։ Ինչպես կմեկնաբանեք ձեր ամուսնու հայտարարությունը։ Նման բան գոյություն չի ունեցե։ Հարսը երբ ուզեցել է զանգել է մորը, մերը զանգել է ընձի, թե մամաս քալամը պիտի մշակի։ Որևէ վատ բան չկա, եթե դուք հարսին դարձեք։ Դե ինքը արդեն հարսի կողն է անցել, չէ՞ պիտի մեղադրեն։ Ես մեղավոր եմ, որ հարսը դվիժել է։ Թող չի տա։ Ես չեմ կարող եմ հասկանալ, ում հետ է ձեր կոնֆլիկտը, ձեր հարսի հետ է, թե ամուսնու հետ է։ Իմ հարսն ու տղեն, իմ ամուսնուն լարեցին իմ դեմը։ Ես թող դուք կարծում եք, որ նրանք են լարել ձեր ամուսնուն ձեր դեմ, ինչտեղ հանդիսացել է պատճառ ամուսնալուծվելու։ Ինչն է եղել ձեր ամուսնալուծության պատճառը, կարող եք հստակ ասել։ Իմ ամուսնալուծության պատճառը եղել է իմ տղեն Խոպանից շուտ է նախքան Խոպանից գալը, միշտ զանգով ինձի այ էր տալը, սպառնում էր, կայնի գամ կտեսնիս, կայնի գամ կտեսնիս, բայց ես ինչ պիտի տեսնեի։ Պատճառն ասեք, լավ, կողմնակի ինֆորմացիա պետք չի, պատճառը քո տղին քո կնգան լավ են պահե։ Բացի զանգերից դուք նաև հաղորդագրություններ էիք ստանում ձեր որդուց, ճիշտ է։ Իմ որդուց հաղորդագրություն ես ստացել եմ իմ հորտու, իրանց տնից իմ հորտու ներտալուց ժամանակ, բայց Մոսկվայից ստացել եմ էլի իմ հորտունը ոստաններն աշխատելու ժամանակ, ամբողջ կոլեկտիվի դիմաց։ Ստացել եմ հաղորդագրություն շատ դաժան կերպով։ Ես չեմ եկել քննարկեմ իմ ընտանիքի հարսի հարցը, ստեղես եկել եմ իմ նամուսի պատվի հարցը քննարկեմ, որ փակել են իմ ամուսնու աչքերը։ Ինչ էր գրում ձեզ ձեր որդին։ Գրած է թուղթը, ստեղ է, ես բերել եմ։ Այ համաշխարային, հանկարծ այս կողմերը չերևաս։ Կաբացուց այսօր ես համաշխարային եմ եղել։ Արդեն կնի ունեի։ Առանց ձեր մեկնաբանությունների խնդրում եմ մի հատ ընթերցեք, տեսնենք ինչ է ձեզ գրել։ Ախր ես ոնք էլին կան ցավոտ բարեր եք գրել։ Ես ինչ ընձի թույլ տամ, որ ես կարտամ։ Այդա ջան, եթե ձեզ ցավ է պատճառում, մի կարդացեք։ Բայց ես ուզում եմ, որ անձամբ դուք ընդդեմ։ Այդա ջան, ես ուզում եմ մի բան ձեզ ասեմ, եթե դուք այսքան ցավոտ եք տարել այս պատմությունը, հնարավոր չէ հասուն մարդիկ եք նստեիք։ Ուղղակի ես ձեզ խնդրում եմ, եսի գնտեցեք, ես դուր հիմա վրա եմ, իմ ընտանիքիս պատիվ պահանջում, իմ երեխին բիջ անվանելու, իմ երեխին վարկաբեկելու համար, իմ մոր… Գերեզման բառը չեմ ասում, նու հայոյանքներ են, զարուրելի հայոյանքներ… Լավ, այդա, ձեր տղային դուք պահել եք, ես քիչ առաջ շնորհակալություն հայտնեցի, որ դուք ասել եք… Այդիկ իմ տղեն չի գրել, այդիկ գրել է իմ տեկոր տղեն։ Ձեր տեկոր տղան է սա գրել։ Իսկ ձեր տեկոր տղան ինչ բարոյական կամ չգիտեմ իրավունք ունի ձեզ հետ այդպես խոսել։ Երկուս հաղորդագրություններից դուք պնդում եք, որ տեկոր տղային են, մեկը հենց տղայինն է։ Այն տագին, այ համաշխարային, դիք իմ տղեն է գրել, այն երկուսը իմ տեկոր տղեն է գրել։ Ու ես էլ դուր հիմնան վրա իմ տեկոր կնգան զանգեցել եմ իմ մարդուն, գրավիկ, զանի տերեցի, քմեր իմ տուն ննջես քանդեմ, գնացել եմ թող ապրեմ։ Էդի ինքը զանգում է Մոսկվա տղին, այդ հաղորդագրություններն եկել է տեղից։ Մի հարց եթե կարելի է… Պարոն Մուտաֆյան, ներողություն, այդտեղ բոլոր հաղորդագրություններն են հայոյանքներով։ Այստեղ երկու հաղորդագրություն Արման անունով լրիվ հայոյանքներով է, իսկ իր տղայի գրածը այ համաշխարային, հանկարծ այս կողմերը չերևաց, մի քիչ ավելի բարոյական է գրված։ Ես շատ դաժան բան պիտի ասեմ, սա պատասխանն է նրա, որ դուք ձեր աղջկան թողած պահել եք իր տղային եւ անվանում եք իրեն իմ տղան, այսա պատասխանն է ձեր ճակատագրով, ներողություն եմ խնդրում։ Իսկ դուք փորձել եք ձեր ամուսնու հետ
այս բոլորի մասին քննարկել խոսել։ Իմ ամուսինը, ինքան լավ մարդ է, ինքը կնա վիրավոր է։ Ես իրան ինքան թող ամբողջ աշխարհն իմանա։ Շատ եմ սիրում, եկել եմ ես քայլին։ Շատ-շատ եմ սիրել։ Հա, բայց Այդա ջան, դու քննարկել եք այսա ձեր ամուսնու հետ։ Ներերություն, բայց ես դու սիրային նամա գնձել ես քեզ։ Ես չեմ ուզում այնուամենայնիվ դուք երազանքներով ապրեք, եկեք լսենք պարոն Հմայակը ինչպես է մեկնաբանում երրորդ կնոջից բաժանվելու պատճառը։ Հետո ես գնացել եմ Խոպան մի ամիս հետո, արդեն ես մեր տան մեջը խրտուբեր ենգե, իրար չեն հազգցել ես երեները, իմ երեխեն եկել է, զանգել է, մենք չենք կրայել արտա, ես էլ սրեմ որ խնդրեմ, որ չես կրայել արտա, ես իմ երեխեն չեմ կրայել մի։ Դեր իրավուսադը ես տան մեջ չէ բան է, հեմ որ ամեն ինչ իրավուսադը վեմջ։ Սան ծուննեն է, որ ես իմ երեխան ծիտյանը իրան հետ առանձին ապրեք։ Ընդի եկե հասել է Մասկվա, ինք առաջարկություն էր, որ մենք կրանք առանձին ապրեց, երեխան ծիտյանը ես առանձին վարճով տուն վեսնեք ապրենք։ Ես էլ ապկազեմ էր, որ մար սրեմ որ որ չես կրայի մերեխան չտավրի, թոգնը, չո։ Սաղ իմ ընդանիքը, սաղ իմ ազգու ծեխը, սաղ իմ տունութերը, սաղ իմ բրկավաջել է ինքը։ Ես անպետ մարդ եմ, իմ երեխեքը անպետ երեխա են, ես նոր բերած հարսը անպետ հարս է, հետո սաղ ամեն ինչը բաները, որ հնի մենակ ինքն է մեր միջի լավը, մեկ իրանը չեն կրավրի։ Ներողություն Հմայակ։ Սա հիշեցնում եմ պարոն Հմայակն էր, իսկ մնացած մեկնաբանությունները և Ռուզանը, մեր հերոսու աղջիկը, դադարից հետո մեր եթերում են, հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Նամուսը կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք և շարունակում այստեղ եմ հրավիրում նաև մեր հերսու դստերը, ով 11 տարի հետո մնաց առանց մայր կրկին։ Ողջույն Ռուզաննա, ինչպես դասավորվեցին քո հարաբերությունները մայրիկի երկրորդ ընտանիքի ամուսնու նրա որդիների հետ։ Դե սկզբից շատ լավ էր, համ ամուսինը, համ որդիները։ Դե դրանից հետո իր որդին Գևորգը, որը մտքափոխվել էր ծառայության ժամանակ, ամեն ինչ շատ լավ էր։ Դրանից հետո, որ իր հայրը համաձայն չէր իմ ու Գևորգի հարաբերություններին, հրաժարվանք մենք ամեն ինչից, բայց իրանք… Դու Գևորգի հետ ինչ հարաբերություն ունեցել։ Դե ինքը իր մտքով ինձ սիրում էր։ Իսկ դու… Դե սկզբից ինքը շատ խոստումներ էր տալիս, ես իրան հավատացի, բայց հետո որ իր բնավորությունը տեսա, ամեն ինչից… Այսինքն Գևորգը ինչպես էր պատկերացնում, որ քո մայրիկը պիտի լինի իր հոր կինը, իր խորթ մայրը, և դու էլ պիտի դառնաս իր կինը։ Հա։ Դու նորմալ էիր նայում դրան։
Դե սկզբից ինքը ճիշտ ասած համոզում էր ինձ, ասում էր որ դրա մեջ ոչ մի վատ բան չկա, ես սկզբից իրան հավատացի, բայց հետո որ տեսա իմ մամայի տանջանքները, ասեցի որ այդպես բան չի կարող լինել։ Դե խոպան գնալուց հետո ձեր ամուսինը զանգահարում է մի օր ձեզ եւ այն լուրերի տարածված լուրերի համաձայն որ դուք մանեկող եք եւ այլն կոնկրետ առաջարկ ձեզ անում։ Ինչ տեսակ էր առաջարկը։ Կոնկրետ առաջարկ էր ավնձի, որ ես գամ քեզի հետ էլ չաբրիմ, կմնամ որպես քեզի լավ ընկեր։ Դե ես էլ մտածի որ իրան չկործնելով հնարավոր է ընկերություն ունենեմ յետ վերադարձնեմ։ Նկատի ունեք Սիրեկան։ Սիրեկան, հա։ Ցավ մի երկու օր ինքը նորից զանգեց։ Դե ես էլ էի զանգում իրան։ Ես էլ էի իրան հաղորդագրություն գրում, ինքն էլ պատասխանում էր, ինքը նորմալ էր ընդունում, ինքը ինձ չի վիրավոր է այդ ընթացքում, մինչև առ այսօր, ինքը ինձ չի վիրավոր է։ Այն առաջի տարիներին ինքը ասենք ունեցել է վատ հատկություններ ծեծելու, իսկ հիմա չէ, ինքը արդեն լավ է։ Ինքը զանգեց բարի կեղնի դուեղի ինձ նապարնիկ։ Մտածելով նապարնիկն ինչ է, ու իրան առաջարկեց, դա ի՞նչ է, համո։ Բա բանը։ Ընկերու եղի, բայց հետդ մի հոգու էլ բեր։ Դեռ ես գլխի ընկա ինչ, ինքը ինչ առաջարկեց, ես իրան վիրավորեցի, անասուն, իդ ինչ ես առաջարկում, ես քեզի քիչ եմ, դու նորից մեր հոգիմ էլ ես բերեմ։ Երրորդ կինն ու մեր պատկերացնում։ Հա, երրորդ կինը պատկերացնում էր իմ աղջկան, մինչև առեսօր հանդիսատես ջան, իրան շատ սիրել է ինքը։ Այդա, ներողություն, դուք քիչ առաջ ասում եք շատ լավ մարդ է։ Նա ձեր հասցեին խոսեց շատ վատ։ Ես չգիտեմ Հմայակը լսում է թե չէ, այս պատմությունը լսելուց հետո Հմայակ քեզ նման մարդուն գնդակը հարել է պետ։ Շվեդական ընտանիքի գաղտնիքը պարոն Հմայակի պատկերացմամբ, նայենք էկրանին։ Ես իրան ինքը ամուսինը պնդում է որ վիրավորված է այս սա, ասել որ բայց ո՞նց էր վիրավորվում։ Ձեզանից երբ դուք պնդել եք որ նա հարսի վրա աչք ունի։ Ես եմ վիրավոր է ինքը այդ բառից հետո ես իրան ասել եմ անամոթ հարսը տունն է գնա հարսի թեդեղի։ Ինքնձի եմ ու դաժե իրան ասել եմ սրբություն դու չունես։ Դուք իրեն ասել եք, նա էլ ասել է որ այդպես է, ես կարող եմ եւ քեզ ինքը սսդում է, եթե ինքը բարի մարդ է, թող վերադառնա։ Այդ այդ մի չեք դուք եք։ Ես դեռ չեմ հասկանում այնուամենայնիվ դուք հիմա հավանում եք այս տղամարդուն, թե չէ, որովհետեւ մեկ այս եթե դուք ասում եք որ լավ տղամարդ է, երկրորդ կողմից վատ տղամարդ է։ Ու ի վերջո հիշում եմ ինչի համար եք դուք էստեղ եկել, որովհետեւ ձեզ ձեր գյուղում ասում են անբարոյական, հարբեցող, մանեկող կին, եկել եք այսօր այստեղ պատիվ պահանջելու։ Էլի եմ պահանջում պատիվ։ Ումից։ Համոյից, ու տղից։ Համոյից, ներողություն, այդա։ Դուք այստեղ բարձրացրեցիք համոյին, չգիտեմ, դարձրեցիք տղամարդկության խորհրդանիշ, սիմվոլ։ Հիմա պատիվ եք պահանջում։ Համոն ասում է, ես կկենակցեմ քեզ հետ եւ քո աղջկա հետ։ Դու նորից ասում ես համոն պուպուշ է։ Հիմա քխով է։ Որտեվ ես հասկացել եմ արդեն իրան, որ ինքը օգտագործում էր ինձին։ Դուք ամուսնու Դուք ամուսնու խոսքը կիսատ լսեցի։ Եվ ես առաջարկում եմ այդ շարունակել լսել ամուսնուն։ Լսեք, լսեք։ Եվի հարբեցողությունը սելը, ես չեմ ասում հարբեցողություն է, բայց ինքը իշխոր երկու տղամարդու իր հետ կնես մեկը գխմե, մյուսը մեկը գխմե, չէ՞։ Ինքը ի՞նչ մի բանի հատկած չէ։ Ինքը միշտ ասենք օգտագործել է այդ բանը, բայց ասենք ես այդ ամեն չտարել եմ ներկուս դիմեջը, պրոստի մերը խացխատել, որ հանգիստ եմ, մեր տունը հանգիտ ավրեք։ Անբարարությունը ես չեմ կար, ասել եդիք սուր է, ինք ինչ որ ասել է, իմ հարսնու ասել է, բարհատարես ասել է, որ ինք անբարարեղան է, սուր է դի։ Եդի հանսուս էդիք տղետ է ես է։ Անբարարեղան է, իմ ես չեն անբարարեղան է, ես են է, որդես շնդանիքի կին, որդես շնդանիքի մայր, ինքը որդես շնդանիքի մայր չէ է։ Որպես իմերը խանցսենք երկրորդ, երրորդ մայր, ինքը որպես մայր չէ, ինքը ապրել է տունը դաշենքից, շնորհակալություն է, հայտնոր, ես շնորհակալ եմ, որ սաղ կյանքս ես էին չէի տեսը, ինչով ես չորտալվա մեջը կեզ եմ տեսը։ Չէ, դու էիս պայինց, ինչ որս տունը։ Համ հարկնելու կողմից, համ ապրելու կողմից։
Իսկ հմայակը ստում է, որ իր տղան որևէ վատ բան չի ասել։ Չէ, տղան ասում է հարսս ու տղաս, բայց ես չեմ ասում, որ նա բարոյական է։ Տղան չի ասել, բայց եթե տղան իրեն պահող կնոջը կոչում է համաշխարհային, գիտենք հաջորդ բառը ինչ է։ Հմայակը ինչպես է հաստատում, որ չեն ասել։ Ես կներեք, կներեք։ Իսկ կներեք, դուք հաճախ եք խմել։ Տոն մի առիթից առիթ եղե։ Առիթից առիթ, մենք ընտանիքով ինտեղով չխմում։ Դու առիթից առիթ։ Իսկ այդ է ներողություն, բացի հմայակից, կներեք, որ արցնում եմ։ Ձեր կյանքում ուրիշ տղամարդ եղել է։ Ես իրան ինքան շատ եմ սիրում, ես իրան էլ որ կորցնեմ, ինձ ընտանրապես էլ ամուսինը։ Տիկին Այդա, ինձ համար մի բան է զարմանալի, որ ձեր նախկին տղամարդը, երկրորդ նախկինը, ասում է, որ դուք բարոյականության հետ խնդիր չունեք, դուք այսօր հասել եք Սիգով եք հրել։ Լավ, ձեզ դա գրել են։ Ձեր պարտանք է դա, որ հարցին որ բերել են։ Երեխայի հետ էլ դե այդ էլ բանը որ կա որ տղան այս աղջկան ճուզեցին հարսին բերել են այդան արդեն դե ամեն դեպքում ինքը տան դիրուհին է եղել դից կամազի բրիվ խորտմուրը ուղակի հերացրել էր ճիշտ ասած այդպես մտածում եմ բայց ես ավելի այս հարցը մի քիչ իրատես դա իրատես եմ հիմա ուղակի ամուսինը էստեղ չի մոսկվայում ինչ որ մեկը կա նրա կյանքում Ընդամենը, այս աղջկան ինքը օտարել է իր կյանքից, եթե հայրը օտարել է տղան, խորտ տղան եւ հարսն, ինչու պիտի իրեն պահեն։ Գուարջան, գիտեք ինչի ես այդ վարկածը առաջ բերեցի, ասեմ, լրիվ ընդունել է։ Սովորաբար, ինչքան որ ես փորձ ունեմ, այս տիպի կոնֆլիկտների հիմքում գտնվում է կամ փողը, կամ նյութական արժեքները։ Ոչ միայն ասենք թե բանը, այսինքն այդտեղ բանի նյութականին հասնելու նպատակն է։ Իրան պրոսը տենից ասեցի։ Ես ուրիշ ուրիշ կողմից եմ Երևույթին նայում շատ ներողություն, նյութականը շահը օգուտը բնականաբար մեծ նշանակություն ունեմ, բայց ամբողջ պատմության հոգեբանական արմատները այդա ձեզ լրիվ ուրիշ կողմ են տանում։ Այսինքն դա այն է, որ տեսեք Ասումա, ով ձեր ճանապարհին կանգնեց, կամ ձեզ լացացրեց, կամ ձեզ խափեց, կամ ձեզ շահագործեց։ Սա այն է, որ ամբողջ գյուղը ասում է, որ ես անբարոյական եմ։ Դուք ապրում եք, շրջապատի կարծիքը ինչ է ասում ձեր մասին, իսկ դուք ինչ կարծիք ունեք ձեր մասին, սա մեկ։ Որտեղ է ձեր եսը եւ ձեր եսի մասին ձեր պատկերացումները, որպես կանոն չկա ձեր դեպքում։ Իսկ մարզային առանձնահատկությունները չեմ վերցնում, որտեղ կոնկրետ անձը նստած է։ Հաջորդը, երբ որ Ռուզաննան աչքերը լցրեց, ես ակամայից պատկերացրեցի, թե որքան եք եղել անուշադիր նրա նկատմամբ։ Այսինքն, ձեր ամբողջ կանացի չիրացվելիությունը տարածվել է ամբողջությամբ Ռուզաննայի վրա, եւ ուզում եմ խոսքս հանգուցալուծեմ այն կարևոր կանխարգելիչ նախադասության, որ թող հերոստադիտողը մի բան վերցնի այս հաղորդաշարից։ Դուք աղջիկ եք մեծացրել եւ տա աստված որ նա չարժանանա ձեր ճակատագրին, բայց ցավոք արեք հետեւություն ձեր ամբողջ կյանքից եւ գոնե 5-6 կետով տվեք նրան։ Կարող է կանգնել այն դաժան իրականության առաջ, որ կա մեր մեջ։ Իսկ հոր խոսքով, քերու խոսքը չէի կարող, իմ աչքերը փակ էին, համոն, Գևորգը, Արմանը, հասկանում եք, ամբողջությամբ տրվել եք նրանց կարծիքին, որ բոլորն ասեն Այդան լավն է։ Պետք չի, որ բոլորն ասեն Այդան լավն է։ Վատը եղեք ձեր տեսանկյունից, բայց եղեք լիարժեք մարդ։ Ես Մարիան, ես ավելացնեմ մի բան, շատ ներողություն, մի բան ավելացնեմ։ Բացի այդ լավը լինելուց կա անպաշտպանվածության սինդրոմ, որն իր ողջ կյանքում Այդան կրել է իբրև բեռ։ Հասարակական կարծիք, փոքր գյուղ, երկրորդ ընտանիք, ամբողջապես նվիրվելու զգալու պաշտպանվածությունը, մանկությունը այն հայտ, պաշտպանվածությունը, ցավոք սրտի, ես պաշտպանում եմ Տիկին, ցավոք սրտի, Տիկին Ծատուրյանի կարծիքը, հիմա Այդան դարձել է 5-րդ տանիվ այդ ընտանիքում, տղայի, կնոջ եւ ամուսինն էլ արդեն ենթարկվում են նրան, արդեն Այդան պետք չէ, մայրական գուրգուրանք պետք չէ, եւ ցավոք սրտի Այդան չունի այնքան կորով, այնքան ուշ, որ հենց այս պահին իսկապես ջնջի ամեն ինչ եւ նվիրվի այս հրաշք երեխային։ Դրա համար ամբողջ խնդիրը այն է, որ մենք երևի պետք է այս ստերկանալու գաղափարից ստերկանալու
Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ մենք այս ստրկանալու, մենք հայկանայք, ստրկանալու գաղափարից ազատվենք, մատաղ լինելու գաղափարից ազատվենք, որտեվ ստրուկին ինչ են անում, շպրտում են դուրս, մատաղին ինչ են անում, մորթում են, այստեղ այդ է նաև ինձ թվում է, եւ շատ լավա, որ մենք միշտ ունենում ենք կիսաբաց լուսամուտներում այդ կնոջ նկատմամբ եղած վերաբերմունքի տարով հաղորդումներ բազմաթիվ, որ վերջապես մեր ժողովուրդը լսի եւ հասկանա ինքը ինչ պետք է անի եւ ինքը որտեղ է։ Եվ ի վերջո կնոջ նկատմամբ վերաբերմունքը դա մոր գաղա, մոր նկատմամբ վերաբերմունքն է, հա, ոնց որ ինչ տարբերություն այդ կինը քո մայրն է, թե քո մայրը չի։ Ուրեմն եթե այսպես կարող են վերաբերվել Այդաներին, Գոհարներին, Գայանեներին, Մարիներին, այդ ուրեմն այդպես վերաբերվել նայել այդ մարդը վերաբերվել է մորը այդպես, այստեղ այդ բանը կա։ Սիրեք ձեզ, ամենակարևորը։ Մարան, հարգում եմ բոլոր հնչած կարծիքները, բայց ես ներողություն փոքր այլ կարծիքի եմ։ Ես գտնում եմ, որ մի մայրը, որ լքում է իր երեխային, թողնում է թեկուզ իր ծնողների մոտ, գնալու իր նոր ամուսնու երեխաներին խնամելու կամ դաստիարակելու, նա չի կարող մայրությունել այն երեխաներին, որովհետև ինքը իր դերը այնտեղ արդեն թողում է։ Ես չեմ հավատում դրան։ Նախ մեկ, երկրորդը դուք ես եք քարոզում ես կնոջը, բայց ես կինը իր անձնականը շատ կարևորող կին է։ Եվ այս կնոջը ես քարոզելը լրիվ կկործանի իր աղջիկ ներողություն, իր եսը լրիվ քարոզելը լրիվ կկործանի դստեր կյանքը։ Ես քարոզում եմ վերադառնալ իր սկզբին, վերադառնալի վերուս տրված իր գլխավոր պարտականությանը, իր պտղին, իրենի ծնված երեխային մայր դառնալու։ Եվ մի փոքր այլ պատճառ եմ տեսնում ես այս ամբողջ կոնֆլիկտի, որովհետև նայեք հնչում է այսպիսի տեղեկություն, որ սիրահարված է եղել Գևորգ իր դստերը եւ չի ստացվել փաստորեն անակնկալ հարց, չէ՞։ Եւ այդ հարցը ցանկալի չի, ինչի՞ չէ կետ տեսանկյունից էլ նայում։ Այդ հարցը ցանկալի չի, այդ հարցը խեղաթյուրում է այն ներդաշնակ քայլարքայլ հասունացող պատկերը, որ տեսնում էր մայրը։ Ինչի՞ չենք սա նայում։ Մենք դեռ երկար կկարողանանք տարբեր փոխերի, այո, մի բան է։ Եվ եւս մի դեպք է երեխայի իրավունքների ոտնահարման։ Սա այս ամենը գալիս է նրանից, քան քարոզում ենք, ասում ենք մենք երեխասեր ազգ ենք, մենք ասենք անենք, բայց իրական մեր ընտանիքներում երեխաները ճնշված են, մեր երեխաները իրավունքները մենք ոտնարում ենք ինքներս, եւ սա ուղղակի բացն է նրա, որ օրենք չկա, օրենք չկա, որը պաշտպանի երեխային։ Եվ Տիկինայդա, ես կուզեմ ավարտել ձեր խոսքերով, այսինքն նամուս, որը ձեզ հասցրել է այստեղ, ինչի համար դուք պայքարում եք։ Այնուամենայնիվ, եթե ձեր ամուսինը նախքին թեկուզ այսօր հայտարարում է, որ դուք բարոյականության հետ խնդիրներ չունեք ու նույնիսկ նան աչք է փակել որոշակիորեն ձեր, չգիտեմ, խմիչք օգտագործելու վրա, եթե նույնիսկ դա կա, ինչ ունեք ասելու բոլորին, ում խոսքը ձեզ այդքան ցավացրել է, որ դուք հասել եք այստեղ։ Ես եմ պահանջում, որ իմ տղեն աշխատել է, Մոսկվայից փող է ղրկե, իմ հերը իմ մոր քարն է քաշե։ Ինքը ընդանրապես փողի հետ կապ չունի իմ տղեն։ Փողի հետ կապ չունեց է, իմ մոր քարը քաշել է իմ հերը իմ մոր թոշակի ստացած գումարով։ Ինքը էդի վարկապի գելով նորից մամ է եկե, որ իմ հերը սմի ծանր պարգած է ու շատ վատ է տարե այդ վիրավորանքը։ Տիկինայդա, իմ ունեցածս իրան ստունն է, իմ ծմերային շորերը, ես հարևանից եմ վերցրել հակի, իմ շորերն ընդեղ է, ինքը հաստատ մի օր ես տարել եմ, բայց ես իմ հետ չեմ տարել, իմ ունեցածը իրան մոտն է։ Դուք պատիվ պահանջում եք Գևորգից եւ իր կնոջից։ Ես պատիվ եմ պահանջում Արմանից, Գևորից, Գոհարիկից, համոից չէ, ինքնի չի վիրավոր է, այդ բարերով, այդը վիրավոր է, իմ ամուսիններ կտան են։ Ոչինչ չհասկացաք մեր ասածներից, ոնց համոից չէ, ինքը անբարոյական առաջարկ էր անում ձեր աղջկա հետ կապված։ Մենք համենայն այդպես, ես իմ աղջիկը ջայել է, չեմ ուզում անել։ Ես թողում եմ ձեզ այնուամենայնիվ մտածելու եւ իհարկե պատասխան եմ սպասում այն մարդկանցից, ում անունները այս երեկոյի ընթացքում հնչեցին եւ ում հետ մենք ցավոք սրտի չկարողացանք հասկանալ, թե որը որից հետո է։ Մենք սպասում ենք նաեւ ձեր արձագանքներին։ Այսօր այսքան առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։